Սիրելի հայրենակիցներ, մենք երեկվանից այս ամբիոնից լսում ենք կառավարության ղեկավարի եւ իշխանության ներկայացուցիչների խոսքեր, հայտարարություններ, քապ ու քրտինք ընկած մեկնաբանություններ, հիմնավորումներ, որոնք ոչ այլ կերպ կան մանիպուլյացիա եւ մոլորության մեջ մղելու հերթական փորձ անվանել չենք կարող։ Նիկոլ Փաշինյանը Երրորդ հանրապետության ամենաերկար կառավարության պաշտոնավարող ղեկավարն է։ Ամենաերկար։ Եվ այս տարիների ընթացքում, սիրելի հայրենակիցներ, երբ որ վերլուծում ենք արդյունքները, հանգում ենք շատ պարզ մի հետևության։ Ամենաանհաջող, ամենակորստաբեր եւ որ ամենավատն է ամենաապագայազուրկ կառավարումն է իրականացվել։ Սրանց փաստերը, հիմնավորումները բազմաթիվ են։ Սկսած նրանից, որ այս ամբիոնից անընդհատ կեղծ, սուտ, մոլորեցնող հայտարարություններ են հնչում, ավարտված նրանով, որ ապագան այս մարդիկ փորձում են մեզ ներկայացնել որպես թուրք-ադրբեջանական տանդեմի հետ ինտեգրվող մի լավատեսություն։ Հայ ժողովուրդը տեսել է Թուրքիայի հետ ապրելու հետևանքը, ցեղասպանություն, տեսել է Ադրբեջանի հետ ապրելու հետևանքը, ցեղասպանություն։ Հիմա դուք նորից մղում եք մեր ժողովրդին ցեղասպանության նոր շրջափուլ ու դրանով համարում եք, որ դուք նոր Հայաստան եք կառուցում, իրական Հայաստան եք կառուցում։ Ձեր ասած իրական Հայաստանը Հայաստան չլնելն է։ Ձեր ասած իրական Հայաստանը ողբացող Հայաստանն է։ Հայ ժողովուրդն է, որին դուք մղում եք դեպի կառափնարան։ Եվ այս հաշվետվությունը, զեկույցը, որ դուք ներկայացնում եք, ակնհայտորեն պատրաստվելով հաջորդ ընտրական գործընթացին, որովհետև ուրիշ կերպ ես չեմ կարող բացատրել այն կեղծիքներն ու մանիպուլյացիան, որ հնչում են այստեղ։ Օրինակ հայտարարում եք, որևէ 7 տարի Հայաստանի որևէ իշխանության չի հաջողվել պետական բյուջեի եկամուտները կրկնապատկել։ Լսեք, այդքան պարզ, սուտ, որտեղից եք կարողանում հնարել։ Լավ, վերցրեք վիճակագրության պաշտոնական հրապարակված տեղեկությունները։ Օրինակ 2000-2007 թվական պետական բյուջեի եկամուտներն ու տրանսֆերտները աճել են 4.5 անգամ։ Վերցրեք 2008-2000, չգիտեմ, 17-18 թվականներ, մինչև ձեր իշխանության գալը։ 1.9 անգամ, շուրջ 2 անգամ աճել է։ Դուք ոչ լիարժեք 2 անգամ էլ աճեցնելու կոնցեպտը ներկայացնում եք մի այնպիսի աննախադեպ երևույթ, եւ այն էլ ոչ ավել ոչ պակաս պետական պարտքի կրկնապատկման պայմաններում։ Ու հպարտորեն հայտարարում եք, որ դուք ամենաարդյունավետ աշխատողն եք, դուք ամենակորստաբերն եք եղել, տասնյակ հազարավոր մահեր ու զոհեր, տասնյակ հազարավոր կորոնավիրուսից սկսած, ձեր կառավարման տարիների արդյունքն է սա, անկախ նրանից, թե ձեր բժշկական կամ ոչ բժշկական միջամտությունը ինչ աշխան եղել, պատասխանատուն դուք եք, դուք, երբ որ տնտեսական ինչ-որ թռիչքների մասին են խոսում, այն դեպքում, երբ որ 42,000 քառակուսի մետր հայկական իշխանությունը առնվազն 14,000-ով, 13,000-ով նվազել է ու համարում եք, որ դա տնտեսական ձեռքբերման համար լավ հիմք է, սա աբսուրդ է, սա տնտեսագիտության կանոնների այն նվազագույն չափանիշին չի բավարարում։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ Արցախ այն ժամանակ, երբ որ կար, մեր տնտեսության պոտենցիալն ու հնարավորությունները ավելի քիչ էին, քան հիմա։ Այդ ինչ է կարել, որ փոքր ռեսուրսների պայմաններում ստացել եք ավելի մեծ արդյունք։ Կարեք որևէ ողջամիտ բացատրություն տաք, որևէ տնտեսական պարզ կանոն ներկայացնեք, այդ ոնց։ Պատասխանը շատ պարզ է։ Դուք փորձել եք արտաքին
պարտքի, ներքին պարտքի հաշվին որոշակի ֆինանսական միջոցներ ներգրավել եւ դրա միջոցով ցույց տալ, այսպես ասած, վարդագույն մի պատկեր։ Իրականում դրա խորքում Հայաստանի տնտեսության ավերվող վիճակն է։ Եվ այն շարունակվող քաղաքականությունը, որ տարվում է տնտեսական ուղղությամբ, ոչ մի լավ բան չի խոստանում։ Ոչ մի լավ բան։ Արդարադատության մասին եք խոսում։ Խոսում է մի մարդ արդարադատության մասին, ով հրամանում էր եւ հրահանգում էր, որ շրջափակեն արդարադատության թիվ 1 կառույցը, դատարանը։ Այստեղ հպարտորեն հայտարարում է բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող որոշման մասին սահմանադրական դատարան, բայց այդ սահմանադրական դատարանը չէր, որ շրջափակում էիք։ Թե ձեր վրայով սահմանադրական դատարանը չէր։ Հենց ձեր ցանկությամբ սահմանադրական դատարանը եղավ, դարձավ արդեն բարձրագույն իրավաբանական ուժ, հա։ Սա է ձեր արդարադատությունը։ Գործող դատավորների 80%-ից եւ ավելին փոխել եք։ Ստացել եք արդարադատությունը։ Բա որ ստացել եք արդարադատությունը, քանի պաշտոնատար այսօրվա վիճակով պաշտոնատար անձ է դատապարտվել, որոնք որ կոռուպցիայի մեջ են եղել, կամ են։ Այս բոլորը շատ պարզ բան է, սիրելի հայրենակիցներ։ Մենք գործ ունենք շարունակվող կորուստներ բերող մի իշխանության հետ, ով հերթական մոլորեցնող քայլերն է իրականացնում, այս ամբիոնից հրապարակային հայտարարելով, թե իբր ձեզ սպասում է պայծառ ապագա։ Այս իշխանության շարունակման պարագայում ոչ միայն ապագան պայծառ չի լինում, վաղվա օրն է մթագնելու։ Եվ դա շատ պարզ երևում է։ Հրապարակային ուրանալ ազգային նպատակները։ Ես հատուկ մի քանի ուղղություններով փորձել եմ հասկանալ, էլի լավ, ի վերջո այն ծրագիր կոչվածը, որ այստեղ հպարտորեն հայտարարում եք, սահմանադրական այդ պահանջը, որ կառավարությունը պարտավոր է իր ծրագրով շարժվել։ Լավ, ձեր վերաբերմունքը ո՞րն է այդ փաստաթղթին։ Դուք եք նույն ձևով ասում, որ դե այդ փաստաթուղթը գրել ենք այն ժամանակ, հիմա իրավիճակ է փոխվել, ինչ կարող ենք անել։ Եվ դա համարում եք ժողովրդավարություն։ Համարում եք ժողովրդին տված խոստման կատարում։ Համարում եք, որ դուք այնքան դեմոկրատ եք, որ հանդուրժում եք ընտրություններում ընդդիմադիր ուժերի հաղթանակ, բայց հետո սկսում եք քրեական կեղծ մեղադրանքներով քաղաքական հետապնդումներ։ Սա է ձեր պատկերացած ժողովրդավարությունը։ Ով ընդդիմադում է Նիկոլ Փաշինյանին, կամ քրեական գործով է անցնում, կամ պատգամավորական անձեռնխելիությունից է զրկվում, կամ եթե պատգամավոր չի, ընտրված չի, անպայման մի 2-3 sense կողքերից պոզ աճում են եւ մեղադրվում այդ մարդը պոզավոր լինելու մեջ։ Ուրիշ որևէ այլ բացատրություն չկա։ Կամ հենց տեսնում եք, որ որևէ այլ բացատրություն չկա, էլի հիշում եք թալանները նախկինների։ Բայց այդ թալանների մասին ով պիտի խոսի։ Իսկ ընդունում եք, որ նախկինները թալանել են։ Իհարկե նախկինում թալան է եղել, հիմա էլ է շարունակվում։ Իսկ պարոն Ռուբինյան, դուք ավելի լավ է 004 շրջաբերականի տալուց առաջ նախ ասեք քանի շրջաբերական ունենք եւ դրանցից առաջ լավ կլինի ընդհանրապես ասեք քլեչը ոնց է, ինչ է ասում ձեր ականջին։ Ի վերջո դուք պարլամենտական երկրում զբաղեցնում եք ազգային ժողովի փոխնախագահի պարտականությունով հաշվետու է։ Էլ եք ասեք օրինակ քլեչը էս էր ասում ձեր ականջին, կամ չէ ձեր ականջին չէր ասում, ինչ որ տեղեր ասում, որ հասկանանք, թե չէ ընկել եք տարբեր շրջաբերականների հետևից, ավարտելով խոսքս, վերջին նախադասությունն եմ այսօր ուզում ասել։ Պարոն Փաշինյան, ես ձեզ ճանաչել եմ շատ վաղուց։ Գիտեմ, որ շատ հաճախ դուք քայլեր եք անում, հետո նոր եք հետ գալիս, մտածում պետք էր այդ քայլը, թե չէ։ Մի անգամ խնդրանք ունեմ ձեզ։ Այս անգամ ել եք այս ամբիոնից ու ասեք, որ ժողովուրդ, ես հեռանում եմ, հրաժարական եմ տալիս, գնացեք ընտրեք
ձեր ուզածներին, թող այդ մարդիկ կան եւ ձեզ ներկայացնեն այն բանաձևը, որը Հայաստանը այս վիճակից դուրս կբերի։ Մի համարեք, որ դուք վերջին ճշմարտությունն եք։ Դուք ոչ միայն վերջին ճշմարտությունը չեք, դուք նախավերջին անգամ ճշմարտությունը չեք ձեր այս իրականացված գործողություններով։